Եղանակային նշաններ Զատկի օրը ըստ ժողովրդական հավատալիքների։ Եթե ավագ կիրակին նախորդող գիշերը պարզ է ու աստղերն աչքի են ընկնում, սպասվում է սառնամանիք։ Եթե եղանակը մնում է պարզ մինչև Զատկից հետո երեքշաբթի օրը, ամառը անձրևոտ կլինի, բերքը՝ առատ։ Եթե Զատկի օրը երկինքը ծածկված է ամպերով, սպասվում է զով ամառ։ Եթե Զատիկն արևոտ է, ամառը կլինի տաք, բերքը՝ բարի։ Եթե Զատկին անձրև է գալիս, սպասվում է անձրևոտ գարուն։ Եթե եղանակը մռայլ է, ապա առանց տեղումների ամառ կլինի։ Եթե հորդառատ անձրև է գալիս, խոտը լավ կաճի և մոլախոտերի դեմ պայքարը դառնում է հրատապ։ Եթե Զատկի օրը կամ նախօրեին լինում է ամպրոպ, սպասվում է ուշ և տաք աշուն։ Եթե Զատկից առաջ ամբողջ շաբաթ ամպրոպ չի եղել, աշունը կլինի զով ու անձրևոտ։ Եթե Զատկից ձյուն է գալիս, եթե ձյունը հալչում է հենց Զատկի օրը, տարին բերքառատ կլինի, եթե ավագ կիրակին ձյուն է գալիս, տարին հաջողակ կլինի տարբեր գործերում։ Զատկի սառնամանիքը խոստանում է տաք ու երկարատև ամառ։ Եթե Զատկից հետո հաջորդ օրն էլ ցրտաշունչ է, սպասվում է չոր և արևոտ ամառ։